Գագիկ Ծառուկյանի հետ կապված տեսածս սիրտս կտոր-կտոր ա լինում։ Էն որ ես տեսա վիդեոներով ինչ ա կատարվում, չեմ ընդունում ու չեմ ընդունում, որ այդ մարդը նույնիսկ իր սխալների համար չպետք էր տենց վիդեոները տեղադրվեր կամ նկարային գցեին։ Իմ անձնական կարծիքն եմ ասում։ Ես միակ ու միայն կխնդրեմ մեր ամենակարող Աստծուն, որ մեր հզոր Գագիկ Ծառուկյանը մեր հզոր վարչապետի հետ միասին լեզու գտնի ու այս ամեն ինչին վերջ տան, որտեւ երկու հզոր մարդիկ պիտի մեր երկիրը ծաղկեցնեն։ Ես չեմ կարող ճիշտ ու սխալ անեմ, ես շատ փոքրիկ մարդ եմ, որ վերցնեմ ճիշտ ու սխալ անեմ, բայց իմ սիրտը ցավում ա, որ մեր երկրի հզոր մարդիկ մեկը մյուսի հանդեպ, հիմա վարչապետը մեր կարա իրա ասելիքը ասի, պարոն Ծառուկյանը իրա ասելիքը ասի, էլի եմ ասում, ուղղակի տխրում եմ, որ մեր Հայաստանի Հանրապետության մեջ սատանան այնքան է ներխուժել, որ երկու հզոր մարդկանց խառնել է իրար ու սենց բաներ ենք տենում, այն չկայացած դիվան քշողներն է, ամեն մեկը, որ կյանքի մեջ սովետական դիվանից այն կողմ բան չի քշե, վատ մասայի մասին ա, մինուս ճկլը մասայի մասին ա, մասակա, բայց մինուս են, որ մենակ լափառոշ, լափառոշ, չար-չար դնում են, բերանները բացում են, դա չեմ ընդունում։ Ես Աստծուն մենակ խնդրեմ, մեր ամենակարող Հիսուս Քրիստոս ջան, խնդրում եւ աղաչում եմ, մեր հզոր վարչապետի սիրտի դիրքը նենց փոխի, նենց մի հատ սիտուացիա դուրս գա, որ իրար հետ լեզու գտնեն ու այս ամեն ինչը ավարտվի։ Մեր երկրի մեջ պիտի խաղաղություն գա։ Ուղղակի թող այս ամեն ինչն էլ մնացածին կապ չունի, հարուստ մարդիկ կլինեն, ալիգարխներ կլինեն, հետագայի պահն եմ ասում։ Եկեք ընենց ապրենք ու նենց արտահայտություններ անենք, որ վաղը մյուս օր կարողանանք պատասխան տանք։ Խնդրում եմ, եկեք լինենք բարի, իմ սիրտը կտոր-կտոր ա լինում մեր հզոր Գագիկ Ծառուկյանի հետ կապված, ես այդ մարդուն մենակ լավով եմ տեսել, նույնն էլ վարչապետի հետ կապված, իրանց երկու անձնական կուխնյան ես չեմ կարա վերցնեմ դնեմ, բաներ լսել եմ, թերթել եմ ռեկերումս, բայց որ հիմա տենում եմ պարոն Ծառուկյանին, չեմ էլ բերանս չել ֆռում ասեմ, ծնկի են բերե ու տենց ցույց են տալի, պուբլիկավատ են անում, ես էդի չեմ կարում նայեմ ու ինձ ուրախ զգամ։ Եթե սուտ եմ ասում, ինչ ուզում եք ասեք, ալամ աշխարհը թքի երեսից, եթե սուտ եմ ասում, թե ռեգ բռնելու կամ շոպլիկ անալու համար եմ ասում։